այնքան էլ ուրախ չեմ այս մեդալի համար, բայց մեդալը մեդալը ու սա աշխատելու տեղ է տալի ինձ հետագայում իմ աշխարհի առաջնությանը, որ լավ մասնակցեմ։ Չհերիքեց այն, որ վնասվածքով էի արդեն գնացի Եվրոպայի առաջնություն, մեկ ամիս բուժվում էի, լրիվ չկարողացա լիովին վերականգնվել, իսկ թվում է վնասվածքը տեղին տվեց էլ։ Ճիշտն ասած, չեմպիոնից հետո բրոնզե մեդալը կարելի ասել ինձ շատ քիչ էլ, շատ քիչ էլ, ինչքան էլ չեմպիոնը, որ արդեն զգացել ես այդ զգացողությունը, արդեն երրորդ տեղը տենց դժգոհ ես լինում էլի, միշտ տեղ կա աշխատելու, որտեղ չեմպիոնը դա ուրիշ բան է։